今天我想问您，看您刚才啊，在里面做，在里面在淘宝在做啥工作？也，啊，我们再来讲一下我们的合作。It is with great pleasure that I join you this afternoon on the occasion of. Ինկուբատորը ոնց է իր բջիջը տան մեջ տեսնի մոնիտորը դա։ Ծառայությունը մետաների դետեկտորն է։ Սա այն ծրագրով է օրինակ վերելիս բազմաթիվը։ Հիմա կապարի որը պարոնակցությունը շատ մի կարող են հայտնաբերել։ Ստեր վիրահատվելու են այս բոլորը թվայնացած այսպես այս ձեռքի աշխատանք ուղերի վերաբերյալ ընդհանրին այլևս ամբողջը թվայնացած է միկրոսկոպներով հատուկ գազամանջատակային նարկոզի ապարատներ սա մեր լսարանն է որ ենք կապել հասարակեցին ուզում եմ ուղղակիցում ստամ այս ծրագրի գոյությունը վերադարձ ծրագրի ախոճվում մեր անվանի բժիշկների անուններով համետենական մեծություն էր ակադեմիկոս։ Սա մեջ իրանների իրերն ենց համերը նկարն է որինակ, որ իրեք դենիկից սկսած մինչեր բրեջնի ծովիսական մինություն գավիս է։ Ստան Հորձյան, Հայք Նիկողոսյան, Արարան Քոնկրճյան, Դավրի Ձեռնորը, Կարություն Կուշկյան, Դերենիկ Դումանյան։ Սա հինը ասկր է, սա հինը ա հազարից տրել ենք 1980 գյուղ, ես վերջի սերիայից էր։ Սա մուտքերն են վերջի երեք տարվա մեջ, մենք մոտակայքս 1980 գյուղ, կորոզոգելություն է պատում, կարիքն է արդորոգոզն ամարածում պատումում։ Ստեր ատան պատելու հնարավորություն են տալ, հրացրեց ատանը։ Եվ ստեր բարեկանները մեջ հարակալություն այդպեցի, որտեղ իրանք են հիմնականում իրացարային համեցում։ Վերցնում են մերկեք են վերցնում, այս կթալներով հատուկ պաստացի վերցնում են ոնց են կարողանում չապսերը վերցնել, որ հետագայան բրիկուսը ատորնաշարի կարողանդուբ էր։ Սարոնդը ես պային կլոբավորման գործ ընտաստերապերտի գործ ընտաստից։ Սա արդեն պոլիսի իմանդանուսներն են, առաջիրի առաջատորոշը նախարարություն է, Պուշկին փողոցին առան պարմացի եշենքը հիմա Վիգմոր Պրինցն այս է գործում։ Վարդևանյան, ես իհարկե ամբողջությամբ հասկանում եմ նախագծի միտքը, բովանդակությունը, նպատակը, մասնավորապես այն, որ Հայաստանի Հանրապետությանը շրջապատող թշնամական որոշ պետությունների ղեկավարների խոսքի դրանց հրապարակային արտահայտած մտքերի հետ կապված իրավական պրոցեսների ավելի ճիշտ և ավելի գրագետ կարգավորումների, մասնավորապես նրանց կողմից հենց որ թե գրված այդ ձեր կողմից նշված նաև հետախուզման մեխանիզմները գործարկելու և ոչ միայն ներպետական այլև միջազգային տրամաբանության մեջ, բայց իմ հարցը շատ ավելի որոշակի կլինի այլ տեսանկյունից, արդյոք չեք կարծում, որ հանձնաժողովում մեծ ամասնությունը ունի կոնկրետ մտավախություններ և այդ մտավախությունները որոշակի են,
մասնավորապես, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից մեկը, օրինակ, կորոշի ասել, որ Հայաստանի Հանրապետությունում կան ինչ-որ անկլավներ, որոնք պատկանում են մեր որևէ թշնամական պետության։ Անմիջում, կես ժամ հարցի համար հերթագրվել էր Տիգին Աննա Մկրտչյանը, խոսքը փոխանցում եմ ձեզ Տիգին Մկրտչյան հարցնչեցնելու համար։ Հարգելի հայրենակիցներ, մինչև իմ հարցին վերադառնալը ուղղակի մի արձանագրում, որ մշտապես բարությունից, բարեկրթությունից խոսող մեր հանձնաժողովի նախագահը հարկ համարեց, որ իմ նախադասության կեսից կարելի է ինչ-որ անհասկանալի կես ժամ ընդմիջում վերցնել, լավ, միգուցե այս քննարկման համար օգտակար կլինի այդ կես ժամ ընդմիջումը, այնուամենայնիվ այդ կանխավարկածով առաջնորդվենք։ Ինչից է ես խոսում։ Պարոն Վարդավանյանը հիմնավորում էր, որ Հայաստանի Հանրապետության թշնամի պետությունների ղեկավարների կողմից հնչող կարծիքները դրանց քրեականացման համար եւ հետագայում նաեւ իրավական պրոցեսներ սկսելու համար անհրաժեշտ է լրացուցիչ փոփոխություններ եւ լրացուներ քրեական օրենսգրքում։ Իմ հարցը հետեւյալն է, պարոն Վարդավանյան, չեք կարծում արդյոք, որ հանձնաժողովի մեծ ամասնությունը ունի այլ մտավախություններ, մասնավորապես որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին օրինակ կորոշի կարծիք հայտնել առայն, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան ինչ-որ անկլավներ, որոնք պատկանում են օրինակ մեր իբր թե թշնամի պետության ներին, օրինակ այն հանգամանքը, որ իբր թե Հայաստանի Հանրապետության զինված ուժերի վերահսկողության տակ են գտնվում իբր թե ոչ հայկական տարածքներ։ Հիմա արդյոք չեք կարծում, որ ես ձեր առաջարկած հանցակազմի սուբյեկտային անհատականացումը մտովի եւ վերացարկված արդեն հանձնաժողովի մեծամասնությունը իրականացնում է, եւ բացի դրանից, բացի իրականացնելուց եւ բացի այն մտավախությունից, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին դա կասի, մի հատ էլ այդ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պաշտոնյա է կամ պաշտոնյա կդառնա։ Հիմա այս մտավախության տրամաբանությամբ չէ արդյոք այս ձեր նախագծի վերաբերյալ բացասական տրամադրվածությունը։ Շնորհակալություն արցի համար։ Ես հետևյալ կերպ կպատասխանեմ Տիկին Մկրտչյան։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում հանրային խոսույթում, այդ թվում Հայաստանի Հանրապետության ներսում, բայց հատկապես դրսում, մենք ունենք այնպիսի դրսևորումներ, որոնք Հայաստանի Հանրապետության կարելի ասել բացառիկ շահի, տվյալ դեպքում ես պատահական չէ, որ այդ եզրույթը օգտագործեցի, հենց վերջերս քնչական մարմինը դիտարկելով մի դեպք, որտեղ հնչել էր վիրավորանք Նիկոլ Փաշինյանի հասցեին, դիտարկել էր, որ ինքնին վիրավորանքը Հայաստանի Հանրապետության նման պաշտոնյայի նկատմամբ սրբազան արժեք է խաթարում։ Ես համարում եմ, եթե մենք մի դեպք կա, որ կարող ենք սրբազան արժեք եզրույթ օգտագործել, դա Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունն է, դա դրա մի մասն է, եւ առհասարակ դրա մասին ինչ որ կասկածանքով խոսալը բացառապես հենց քրեաիրավական տիրույթում կարգավորելը։ Դրանով մենք ինչ ենք անում, չէ՞ խոսքի ազատ